2017 2018 ուսումնական տարին նախապատրաստված սկսելու հանրակրթական դպրոցների ուսուցիչներին եւ տնօրեններին անհրաժեշտ մեթոդական օգնություն կազմակերպելու նպատակով կրթության ու գիտության նախարարի հրամանով մարզերում եւ Երևան քաղաքում հանրակրթական դպրոցների ուսուցիչների եւ տնօրենների օգոստոսյան խորհրդակցություններ են կազմակերպվում։ Վանաձորի Շառնազնավորի անվան մշակույթի պալատում Լոռու մարզի հանրակրթական դպրոցների մանկավարժների օգոստոսյան խորհրդակցությունը կայացավ, որը վարում էր Լոռու փոխմարզ պետ Հովհաննես Թաթևոսյանը։ Խորհրդակցությանը մասնակցում էին նաև կրթության և գիտության նախարարի տեղակալն ու հանրակրթության բաժնի պետը։ Խորհրդակցության մասնակիցներին ողջույնի և օրհնանքի խոսք ասաց Կուկարես թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Սովորացնելով պատմությունը հայ ժողովրդի, բացարձակ ինձ համար արժեք է, սովորացնելով հայ քրայնալությունը ու հայոց փոխարինությունը։ Եվ ապա եկեղեցական կրոնական համապատասխան քրիստոնեություն, ես իմ ինքնությունս ձեռք եմ դրել կամ ետ եմ վերցրել օտարացումից։ Սա իմ կյանքի օրինակն է, որով ես շփվում եմ ուսուցիչների միշտ այստեղ, այս հայացքով, այս աչքերով, որ ուսուցչի մեջ ես տեսնում եմ մեր մանուկների, մեր վաղվա Հայաստանի քաղաքացիների, ինքնության կերպիչների, ազգային նկարագրի և ազգային պատկանելության գիտակցությունը տվող մարդու, ուսուցչի մեջ այս եմ տեսնում։ Եվ դրա արդյունքում է, այդ ուսուցիչների աշխատանքի արդյունքում է, որ այստեղ մենք ունենք հաջողություններ։ Մարզային ենթակայության 150 դպրոցում աշխատում է 3126 ուսուցիչ։ Ուսումնական տարվա աշխատանքային գործունեությունը ներկայացրեց Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը։ Անցած ուսումնական տարում ուշադրության կենտրոնում շարունակել են մնալ հանրակրթությունում տեղի ունեցող բարեփոխումները, որոնք ուղղված են դպրոցների ժողովրդավարացմանը, կառավարման և մեխանիզմների կատարելագործմանն ու թափանցիկության ապահովմանը։ Մարզում շարունակել են դպրոցների վերանորոգման, տեխնիկական վերազինման և գույքի թարմացման միջոցառումները։ Ուսուցիչ մասնագիտական կարողությունների բարձրացման ուղված քայլեր ևս ձեռնարկվել են։ Իր խոսքում առանձնացնում է մարզում ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Ծայցյանը խոսում է ոլորտում այսօր առկա խնդիրների մասին։ Գնովը իր երեխային տանելու է այն դպրոցը, որտեղ ուսուցման որակը բարձր է, ինչքան էլ հեռու, որտեղ լավ են սովորեցնում, այդ դպրոցը աշակերտների խնդիր չի ունենում։ Աշակերտների խնդիր չունենալով կարողանում է դպրոցը նաև իր ամենօրյա խնդիրները լուծել, վերանորոգում իրականացնել դպրոցում, գույք ձեռք բերել, պատշաճ պայմաններ ստեղծել և ուսուցիչների և երեխաների։ Այդ մրցակցությունը կարծես թե ամբողջությամբ չիրականացավ։ Երեկ այստեղ և դուք, և մենք մտածելու խորհրդների դերը այստեղ այս հարցում։ Յուրաքանչյուր դպրոցի տնօրեն, երբ ընտրվում է, կարևորագույն փաստաթուղթ տնօրեն համար զարգացման ծրագիր է։ Խորհուրդը լսում է, հավանություն է տալիս, տնօրեն ընտրվում է, մի անգամ ես չեմ հիշում, որևէ խորհրդի նախագահ ինձ ասի, գիտեք ինչ, պարոն Սարգսյան, մենք դպրոցի խորհրդով լսեցինք դպրոցի տնօրենի հաշվետվությունը, հայեցակարգային այս կետերը չի իրականացվում։ Այդ հայեցակարգը ընտրության վրա դրվում է մի տեղ, հաջորդ ընտրության ժամանակ դրվում է տնօրենին, որ տանի արտագրիր, ամիս ամսատինը փոխի։ Խորհուրդները չեն գործում։ Ու հատուկ եմ խորհուրդները կամ որ գործում։ Առանձին կետով կարևորվեց նաև ռազմահայրենասիրական դաստիարակությունն ու 12-ամյա պարտադիր ուսուցումը։ Անդրադառնալով «ես եմ պատիվ ունեմ» ծրագրերին, Սադյան ուսման որակի գլխավոր օղակը համարում է հանրակրթությունը, որը հիմքն է ոլորտում հետագա հաջողությունների։ Հիմնական դպրոցում պետք է ստեղծել հիմքեր, որպեսզի երեխան ցանկություն ունենա շարունակել իր ուսումը միջնակարգ դպրոցում, ավագ դպրոցում կամ հայրենասիրական միջնակարգ դպրոցում։ Եթե երեխան հիմնական դպրոցում մի կերպ է ավարտում, հավանականությունը շատ մեծ է, որ նա այդ ցանկություն չունենա գնալ շարունակելու։ Դրա համար շատ բարդ կախված է, թե ինչ մակարդակի ուսուցում է իրականացվում հիմնական դպրոցում։
ամենօրյա աշխատանքի միջոցով ՆԶՊ ուսուցիչների հետ միասին պետք է դաստիարակել սերում, որը չխուսափի զինվորական մասնագիտությունները ընտրելու։ Այսօր կամ այս համար մեր երկրի համար շատ կարևոր է։ Լոռու մարզպետի նախաձեռնությամբ 2017-ի հունվարից մեկնարկել է մարզում սմարտ դասանների ձևավորման իրականացման գործընթացը։ Առաջին փուլով սմարտ դասաններ կառուցվել և գործում են մարզի թվով 12 դպրոցում։ Երկրորդ փուլում արդեն նախատեսվում է սմարտ դասաններ հիմնադրել մարզի թվով 5 դպրոցում, որոնց նախագծային աշխատանքներն արդեն սկսվել են։ Այս օղակում Լոռու մարզպետանը համագործակցում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ, իդեմս Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի և ներմուծում նոր առարկա, որը զարկ կտա նորագույն տեխնոլոգիաների զարգացմանը։ Ուսումնական հաստատություններում, ինչպես ուսուցիչների շրջանում, այնպես էլ աշակերտների։ Համակարգչային գիտություն առարկան հանրապետությունում կիրառելու համար մարզպետի առաջարկով Լոռին կլինի պիլոտային մարզ։ Վարչապետ Կարապետյանի հավանությունն արդեն կա։ 3000-ից ավելի աշակերտ կար ժամանակահատվածում ծրագրավորման հաջողություն հասցրել է ունենալ սմարտ մարզում։ Ծրագրային քայլերը շարունակվում են։ Ոլորտում առկա ալերիկներն ու հնարավորությունները ներկայացնում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բիզնես ծրագրերի զարգացման ղեկավար։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի կողմից մշակվել են գործողությունների շարք, որը նախատեսվում է իրագործել Լոռու մարզպետարանի հետ համատեղ մեկ տարվա ընթացքում։ Այն է՝ ձևավորել մասնագիտական և մանկավարժական փորձագիտական խումբ, մշակել համակարգչային գիտություն առարկայի թեմատիկ ուսումնական պլան, մշակել մեթոդական ձեռնարկի էլեկտրոնային տարբերակ, ստեղծել առցանց հայալեզու հարթակ, կազմակերպել շուրջ 160 ուսուցիչների վերապատրաստման գործընթաց, մշակել առարկայական նոր դասագիր, վերլուծել և գնահատել ծրագրի ընթացքը և հարցունքները։ Ունեցել նա նախնական հավանությունը պետական միջոցներից ֆինանսավորել, մասնակի ֆինանսավորել այս ծրագիրը։ Այնպես որ վերջնական որոշման դեպքում միասին աշխատենք և այս իգորտային ծրագիրը կնենք Հայաստանում և հետագայում Լոռու մարզը օրինակ կհանդիսանա հանրապետության բոլոր ծրագրերի համար։ Հորթակցյանը ելույթով հանդես եկավ նաև կրթության գիտության փոխնախարարը, ով ներկայացրեց նախարարության քաղաքականությունը ոլորտում բարեփոխումներ իրականացնելու ուղղությամբ։ Գլխավոր կետում ունենալով երբեմնի մեծ հարգանքն ուղղված ուսուցչի մանկավարժի նկատմամբ։ Կառավարության կողմից և կրթության նախարարության անմիջական մասնակցությամբ մշակվում է մինչև 2030 թվականի կրթության պետական ծրագիրը։ Ամբողջ կրթական համակարգը ընդհանրապես գործում է հիմնված այս կրթական ծրագրի վրա, այս պետական կրթական ծրագրի վրա, որը ունի 3 բաղադրիչ։ Հանրակրթության պետական ծրագիր, որը մշակվում է այսօր համաշխարհային բանկի համապատասխան մասնագետների հետ, բարձրագույն կրթության պետական ծրագիր, որը մշակվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին, և միջին մասնագիտական կրթական ծրագիր Եվրոմիության կառույցների հետ մշակում։ Կարելի ասել, որ բոլոր 3 ուղություններով պատշաճ հայեցակարգերը արդեն պատրաստ են և նախատեսվում է 18-20 թվականներին բարեփոխումների լուրջ փաթեթ, որից հետո իմ խորը համոզմամբ և մեր նախարարության գնահատականով 20 թվականից սկսած պետք է մեր կրթության որակը էապես փոխվի։ Խորհրդակցության վերջում կրթության ոլորտի ներկայացուցիչները հնարավորություն ունեցան իրենց ուզող հարցերի մասին բարձրաձայնել, որոնց էլ տրվեցին պարզաբանումներ։ Անահիտ Կարապետյան, Նարեն Ավագյան, Մոլորակ։ Նախ պաշտոնական լրահոսից աշխատանքային այցով Լոռու մարզում էր գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանը, վերջինս եղել է Տաշիրի և Սպիտակի տարածաշրջաններում ծանոթացել հացահատիկի բերքատվության ցուցանիշներին, ինչպես նաև գյուղմթերքի արտադրության ծավալներին։ Նախարարը խոստացել է մեծ բաժնում լուծել ոռոգման ջրի հարցը։ Այցի բոլոր մանրամասներին ծանոթ է Անահիտ Կարապետյանը։ Մարզի տարբեր տարածաշրջաններում բերքահավաքի թեժ սեզոնը բացված լինելով պայմանավորված, մարզի ղեկավարը հանդիպում էր գյուղատնտեսների հետ, վերլուծում հնարավոր խնդիրների լուծման ուղիներն ու ծանոթանում այս տարվա բերքատվությանը։ Զարգացող համայնք Մեծ Պարնին առանձնանում է նոր մշակաբույսերի ներդրում։ Համայնք կատարած աշխատանքային այցի ընթացքում տեղի հողօգտագործողները մարզի ղեկավարին ներկայացրել էին բերքի մշակման, իրացման, ինչպես նաև ոռոգման ջրի լրացուցիչ քանակների անհրաժեշտության մի շարք հարցեր։ Մարզպետն էլ խոստացել էր բարձրացված հարցերը ներկայացնել գյուղատնտեսության նախարարություն։ Նախորդ այցի ժամանակ մեր գործընկերները Մեծ Պարնի հարց բարձրացրեցին, որ հնդկածավալը իրացնելու խնդիր ունեն,
եւ ոչ միայն իրացնելու, այլ հնդկածավարի վերամշակման խնդիր ունեն։ Այս առումով պատահական չէ, որ գյուղնախարը այցելեց մեծ պարնի, որովհետև ես խոստացել էի, որ անպայման գյուղնախարի հետ հարցը կքննարկեմ, եւ մենք որոշեցինք, որ տեղում ուսումնասիրենք եւ գյուղնախարը ավելի մանրամասն ծանոթանա խնդրին։ Հիմա խնդրին ինքը ծանոթացել է, կփորձեն այն 80 տոննա հնդկածավարը, որ այսօր ստացել են մեծ պարնիում, ինչ որ ձևով վերամշակեն, իսկ նախորդ տարիների հետ կապված ես համոզված եմ, որ 18-19 թվականներին միգուցե մեծ պարնին արդեն կունենա իր հնդկածավարի ձեռնարկությունը եւ տեղում կվերամշակվի։ Խնդիրներին տեղում ծանոթանալու համար գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանն աշխատանքային այցով եղավ Լոռու մարզում, առաջին կանգառն էլ հենց մեծ պարնին էր։ Նախարարը առաջին ձեռքից կամ անձամբ ծանոթացավ թե ֆերմերային տնտեսություն վարողներին, թե անձամբ ժողովրդին, իհարկե նախարարը ծանոթացավ ջրի խնդրին, ցրտահարված այն 200 հեկտարի տարածքներ ունեցող անձանց հետ ուրեմն խոսեց, անմիջապես ծանոթացավ եւ ժողովրդի հետ, եւ ծանոթացավ ձեռքբերումներին կատարված աշխատանքներին եւ ինչու՞ չէ խնդիրներին։ Իհարկե մենք մեր հույսը երբեք չենք կորցնում, բոլորի հետ սերտ մեր ջերմությունն ենք տալիս եւ իրենցից ակնկալում իրենց հնարավորության սահմաններում։ Պաշտոնատար անձիկ հանդիպում ունեցան հողօգտագործողների հետ, լսեցին նրանց կողմից բարձրացված հարցերը, եղան առաջարկներ ջրօգտագործման բարելավման, նաեւ արտոնյալ պայմաններով նորագույն գյուղտեխնիկայի ձեռքբերման բերքի իրացման վերաբերյալ։ Նախարար Արաքելյանը խոստանում է, հարցերը քննարկել նախարությունում, հետո առաջարկել դրանց հնարավոր լուծման ուղիները։ Մեծ պարնի հետ կապված մենք անպայման ջրպետկոմիտեին կներկայացնենք հարցը եւ կխնդրենք, որ մասնագետ ուղարկեն եւ ուսումնասիրեն, ինչ հնարավոր է անել, որպեսզի ավելի արագ հարցը լուծենք, լավ արդյունքներ տեսնենք մեծ պարնիում հենց այդ կոնսոլիդացման կամ խմբավորման հատկացորենի գործարանի հետ կապված անպայման Եվրոմիության այդ ծրագրի պատասխանատուների հետ արդեն զանգել ենք եւ խոսել ենք, որ տեսնենք ոնց ենք լուծում, որ ստացված բերքը վերամշակվի։ Մարզի ղեկավարի ուղեկցությամբ գյուղատնտեսության նախարարը եղավ նաև Բոզան ընկերությանը պատկանող ցորենի դաշտերում, ծանոթացավ արտադրական գործընթացին, քննարկվեցին ընկերությանը հուզող մի շարք հարցեր։ 6 տարի աշխատում եմ, առաջին անգամ այս տարի մենք վարչապետի մոտ նիստ եղանք 10 օր առաջ, առաջի անգամ ներկայացրին ծրագրեր, ասենք վարկերի սուբսիդիաների հարցով, սպանդանոցները վերականգնելու հարցով եւ այլն։ Շատ լավ ծրագրեր են, ճիշտ է, համես ծրագրեր են առաջմես, բայց դա մեզ վերաբերող ծրագրեր չեն, մեր չափերը հլա թույլ չի տալիս։ Խոզապուծարանի մասին ունենք, ասեցի, 2 միլիարդ դրամանոց ծրագիրը ներդրում պետք է արվի, որոշել ենք 2 փուլում սարկել, էլի Եվրոպայից ենք բերելու սարկավորումները, ընդհանուր 14,000 գլուխ խոզի համար, առաջի փուլը 7,000, երկրորդ փուլը 7,000, նախագիծը ունենք, շենքերի վրա սկսել ենք աշխատել, մենք ունենք 3,000 քառակուսի մետր շենքեր պատրաստի, 7,000 քառակուսի էլ պետք է սարկենք, ընդհանուր 10,000 քառակուսի։ Պետության աջակցության կողմից մենք կարող ենք այս պահին աջակցել հարկերի հետաձգման հարցում, որպեսզի հետաձգվի վճարումը, ավելացված արժեքի հարկ եւ մաքսատուրք այդ արտոնությունից օգտվեն, եւ դրանից հետո կքննարկենք էլ ինչ կարգի արտոնություն պետք է ներդրողի համար կամ ինչ ենք ուզում, որ մենք կարողանանք քննարկել դա։ Աշխատանքային այցի վերջին կանգառն էլ Տաշիրի Դուստր Մելանյա Պանրագործական ընկերությունում էր, այստեղ էլ նախարարի ներկայացված արտադրության ծավալն ու ընկերության գործունեությունը։ Բավականին այն ինչ որ մենք կարողացանք տեսնել, որտեղ շատ համայնքներ չենք շրջել, բայց այն ինչ որ կարողացանք տեսնել, բավականին բարձր մակարդակի է, հողերը օգտագործվում են, անգամ ռոքելի չեմ, բայց բնակլիմայական պայմանները նենց են, որ անջրդի հողերում նորից կարող են օգտագործվել եւ օգտագործվում են, եւ երաշտ չլներ ավելի բարձր բերքատվություն կստանային, հիմնականում գյուղացիները գոհ են։ Իմ կարծիքով միակ հարցը այդ ռոքման հարցն է, որտեղ պետք է եւ հնարավոր է լուծել, դա պետք է կարողանանք արագ լուծել։ Համատենք նախորդ տարիների հետ, մի փոքր բերքի բերքատվության առումով նախորդ տարիների հետ համեմատ անկում կա, բայց փառք Աստծո, այս տարի նույնպես մենք սպասում ենք, որ նորմալ բերքատվություն կլինի։ Անետ Կապետյան, Արենավաքյան, Մոլորակ, Մեծ Պարնի, Տաշիր։
Այլ թեմաներից 1200 ջրության բարականներ Լոռու մարզի ու հանրապետության խոշոր քաղաքներից 7-օրյա հանգիստ Լոռվա Չնաշխարհիկ բնության գրկում ծիծեռնակ ճամբարն ամփոփել է այս տարվա ճամբարական հովեկների հանգիստը 16 տարվա ընթացքում նրանց տիվը հասնում է 16000-ի Վաչե Մատինյանի տեսանյութը Կուգարաստամի ծիծեռնակ ճամբարը ավարտեց այս տարվա իր առաքելությունը այս ամառ Վանաձորում իրենց հանգիստ անցկացրեցին ավելի քան 1200 երեխա Լոռու մարզի համայնքներից, ինչպես նաև Երևանից, Էշմիածնից, Գյումրուց և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից։ Այս տարի իրականացվեց շուրջ 6 հերթափող, որի ընթացքում երեխաների համար կազմակերպվեցին արշավներ, ուխտագնացություններ, հանդիպումներ, իսկ ճամբարի ներսում ուսումնասիրվեց հայոց և հայ առաքելական եկեղեցու պատմությունը, կազմակերպվեցին տարաբնույթ խաղեր։ Ճամբարը գործում է արդեն 16 տարի, այս ընթացքում ճամբարի կայացմանը և անցկացմանը օգնել են բազմաթիվ բարերարներ, տարբեր կազմակերպություններ ու պետական կառույցներ։ Այս տարի օժանդակողների թվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Մատինյանի նշխար Հացաբուլկեղենի արտադրամասի տնօրեն Արմեն Սարուխանյանը, Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Ղուբաթյանը և Պոլցահար բարերարներ։ Բարերարների շարքում են նաև ռուսաստանաբնակ Արտակ և Արգիշտ Եվոյանները, ովքեր այս տարի հովանավորեցին շուրջ 200 երեխայի հանգստի ծախսերը։ Փոքրիկները Վանաձոր եկան Լոռու մարզի Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Արջուտ, Ղուրսալի, Ազնվաձոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցներից։ Ուշադրության կենտրոնում էին նաև Հայորդաց տան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության և Վանաձորի Տարոն թաղամասում բնակվող կարևոր ընտանիքների երեխաները։ Որի համար իմ երախտագիտությունը շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Իրենք վանաձորցիներ են, գործարար են Մոսկվայում, ապրում են Մոսկվայում։ Սակայն իրենք անմասն չեն մնացել անցյալում մեր ծրագրերին, ինչպես ձեր մեկնիր եղբորը ծրագրին, այնպես էլ ճամբարային մեր մյուս ծրագրերին։ Եվ պետք է մեր երախտագիտությունը շնորհակալություն հայտնել, որ այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Եվ կարծում եմ, որ ժամանակն է, որ պետական հատուկ ծրագրերով ճամբարային համալիրներ կառուցվեն նորանոր, որպիսի դպրոցականները իրենց հանգիստը անցկացնեն ամառը մեր կողտրիկ հայրենիքում, մեր Լոռվա աշխարհում, Չնաշխարհիկ անդառներում, և կազդուրվեն, աբակինեն ու աբագա պետական քաղաքական գործիչները դառնան։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է աբագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն աբագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթականի համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործի։ Երեխաները մեր աբագան են, ուստի և մեր հայրենիքի, մեր երկրի աբագան պետք է ասել, երեխաներով պայմանավորված փայլուն է։ 16 տարվա ընթացքում ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացրել 9-ից 14 տարեկան շուրջ 16000 ճամբարականներ։ Այս տարի ճամբարն առանձնացավ նաև նրանով, որ 7-օրյա հանգստին մասնակցել է նաև Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպվող Արիտուն ծրագրի Պոլսահայ մի խումբ երիտասարդներ։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Այժմ համացանցում մեծ աղմուկ հանած Վանաձորի ճոպանուղու հարակից տարածքում շենքի քանդման աշխատանքների մասին։ Համացանցային լայն քննարկումներից զատ այսօր Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում եղել է պաշտոնական հրապարակում։ Պարզաբանումներ են ստացել նաև գլխավոր ճարտարապետից։ Տեղեկատվությունը ամբողջովին տարածվել էր արդեն վերնագիրը սխալ, որ քանդվում է ճոպանուղին, քանդվում է ոչ թե ճոպանուղին, այլ ճոպանուղը հարևանությամբ գտնվող նախկին տուրիստական բազայի մասնաշենքը։ Ինչպես տեսնում ենք, նա ինքը առանձին գույքային միավոր է իր կադաստրային ծածկագրով, իսկ տուրիստական բազան իր զբաղեցրած հողամասով առանձին գույքային միավոր է։
Ամեն բան օրինական է, ասում է Սուրեն Աբովյանն ու շարունակում. Խորհրդային տուրբազայի 6 հեկտար հողատարածությունը, ինչպես նաև 80-ական թվականներին դրա վրա կառուցված 13,287 քառակուսի մետր մակերեսով անավարտ շինությունը պատկանում են Հայաստանի Արհմիությունների Կոնֆեդերացիա Արհեստակցական Կազմակերպությունների Հանրապետական Միությանը։ 80-ականների աղետալի դեպքերից հետո մոտ 90%-ով պատրաստ շինության կառուցումն ընդհատվել է եւ այն շահագործման չի հանձնվել։ 2005 թվականին կատարվել է առաջին պետական գրանցումը։ Տուրիստական բազան Կիրովական քաղաքին չի պատկանել, որպես անավարտ շինության օբյեկտ եւս որևէ որոշմամբ չի հանձնվել Վանաձոր համայնքին։ Չունենալով վերահսկողություն, ցանկապատ, պահակ կամ տերտ իրական, ահռելի շենքը աղետալի վիճակի է հասել։ Տեղանքն է բավականին բարդ է ռելիեֆը։ Եվ անգամ կա ուժեղ քամուց, նայած ողողությամբ քչի այդ քամին, հնարավոր է փլուզում եղնի, որտեղ շենքի բոլոր միջարկային ծածկերը հանված են, քանդված են, այնտեղ ունենք երկաթբետոնե սյուներ, ինքը բետոնե սյունը կա, ամրանի հետքերը երևում է, բայց ամրանները հանած են։ Տարածքը կանաչ գոտի է, այստեղ հանգստացողների ու հանդվորների հոսքը չի դադարում։ Բացի այդ, մոտ 100 մետր հեռավորությունից սկսվում է բնակելի խանդակ թաղամասը, որի պատանի բնակիչները հաճախ են այս կողմ գալիս։ Անվտանգության տեսակետից շենքի չեզոքացման հարցը հրատապ է։ Տարեսկզբին ունենալով բազմաթիվ բողոքներ այդ խանդակ թաղամասի բնակիչներից, որ շենքը ավելի քան 2 տասնամյակ թալանվելուց, կլիմայական ազդեցությունից եւ այլն հասել է աղետալի վթարավտանգ վիճակի, եւ թաղամասի երեխաները չգիտակցելով կամ մի խոսքով խաղում են շենքի շրջակայքում, իսկ շենքի ծավալներով, ինչպես տեսել եք, ահռելի է, եւ քամուց կարող է փլուզվել ու աստված մի արասցե նարույն նաեւ զոհեր, եթե շրջակայքում մարդ լինի։ Հաշվի առնելով հրատապությունը, դիմեցինք կազմակերպությանը, որ կատարեն ուսումնասիրություն, եթե հնարավոր է ցանկապատեն, եթե հնարավոր է շենքը ամրացնեն, եթե ոչ գոնե ապամոնտաժեն, որ չունենանք դժբախտ դեպքեր։ Կազմակերպությունը քաղաքաշինության պետական կոմիտեի քաղաքաշինական ծրագրերի փորձագիտական կենտրոնին պատվիրել էր, որպեսզի գան ուսումնասիրեն շենքի տեխնիկական վիճակը։ Նրանք եկել էին համաձայն ուսումնասիրել և տվել էին եզրակացություն, որ շենքը 5-րդ աստիճանի վթարային է և ենթակա է ապամոնտաժման։ Դրա հիման վրա սեփականատերը պատվիրել էր քանդման նախագիծ և այդ փաստաթղթերի փաթեթով արդեն ներկայացրել համայնքապետարան, սահմանված կարգով ստացել քանդման թույլտվություն։ Մինչ այդ կնքվել էր պայմանագիր տրիոշին շինարական կազմակերպության հետ, որպեսի այդ քանդման աշխատանքները կատարի տվյալ կազմակերպությունը։ Շինությունն այն վիճակում է, որ հնարավոր ու տնտեսապես շահավետել չէ, վերականգնել, ասում է Վանաձորի գլխավոր ճարտարապետ Սուրեն Աբովյանը, քանդելն անխուսափելի է։ Հայաց գցելով տուրիստական բազայի խորհրդային նախագծին, ափսոսանքը կրկնապատկվում է, տուրիստական կենտրոնը կարող էր այսպիսին լինել։ Մասնաշենքն է տուրիստական հանգրվանը, այստեղ նախատեսված էր նաև 60-օթյա ամֆիթատրոն, այստեղ նախատեսված էր լեռնադահուկների վարձույթի կետ, վերևի մասը սպորտային հրապարակ, այս էլ Ճոպանուղու ներքին կայարանը։ Ինչպես հայտնի է, Ճոպանուղու ու տուրբազայի վերականգնման էսքիզային նոր նախագիծը փաթեթով ներկայացվել է կառավարություն, հավանության արժանացել, փնտրում են դոնորների։ Մոտ 1.5 միլիարդ դրամի ներդրում և Վանաձորի այս գեղեցիկ բնության մեջ վեր կխոյանա նոր տպավորիչ գրագետ տեխնիկական լուծումներով ու միջազգային շինարարական չափանիշներին համապատասխան տուրիստական հանգրվան։ Նախորդի չափերի մոտ կեսը զբաղեցնող լեռնադահուկային հանգրվանը կունենա հյուրանոցային մաս, մարզահագուստի վարձույթի կետ, 250-ից 300 հոգու համար նախատեսված դահլիճ և այլն։ Լավ արդյունքի դեպքում տարածքը հնարավոր կլինի ընդլայնել։ Վանաձորի գլխավոր ճարտարապետի աշխատասենյակում է նաև նախկին աշխատակիցներից մեկի մշակած Ճոպանուղու մակետը։ Ճոպանուղու հնարավորությունների ու զբոսաշրջային նշանակության մասին գրքին պարզաբանումները տպավորիչ են։ 2300 քառակուսի մետր մակերեսով կայարան ու 1.5 կիլոմետր Ճոպանուղու հետագից։ Ի տարբերություն տուրբազայի, այստեղ դեռ հնարավոր է վերականգնման ու վերագործարկման աշխատանք տանել։ Այս հուշարձանն է, հուշարձանի հատվածը, սա Ճոպանուղու առաջին ճյուղն է, մեր Ճոպանուղին իմչար նախտեսվում է 4 հերթով, այդ հիմա ինչ-որ կա կիսական, դա առաջի հերթն է ու կիսադայլ է կիսատ մնացել, դել չեն շարլակի։
Այս ճոպանողով նախատեսվում է, որ 4 կայարանով բարձանա միջև մայն Մեխիկա գաթը, ուն դեր այդ միջուղ իջնելու է Վանաձորի կիրճը, Արտեկ ճամբարի մոտ։ Այստեղ արդեն նշած է այն օբյեկտները, որ կարա կառուցի, որ ամբողջությամբ մայն մեր սար, Վանաձորի կիրճ, Հուշարձան թաղամասը դառնա ամբողջ ռուստական մեծ կոթ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։Եղանակի տեսության աճակիցներն են Հայաստանի ազգային ագարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը, Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 26-ից 30-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչն օգոստոսի 26-ին կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Երկարատև ֆիզիկական աշխատանքն արևի ուղիղ ճառագայթների տակ կարող է առաջ բերել արևահարություն։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի գիշերը 12-ցերեկը 24 աստիճան տաքություն։ Արավերդիում կգրանցվի 18-ից մինչև 28 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 26 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 12-ցերեկը 25 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 26-ին կդիտվի 17-ից մինչև 28 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կանխատեսվում է 21-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Այն, որ ամառը վերջանում է, զգում ենք նաև Լոռու մարզում, բայց արևելյան Սիբիրում ամառը հեռացել է միանգամից 1 օրվա ընթացքում։ Արկտիկյան սառը հոսանքն իջել է մայրցամաքի խորքը հասնելով մինչև Մոնղոլիայի սահմաններին։ Ջերմաստիճանն իջել է մինչև 8 աստիճանի, ինչը բավականին զգալի է ամառային տաք 26-28 աստիճանից հետո։ Իսկ հարավից արևադարձային անձրևների ցիկլոն է եկել Մոսկվա, որտեղ նույնպես ամառան տապին հրաժեշտ են տվել։ Մենք Հայաստանում դեռ մի քիչ էլ կվայելենք տաք ամառը, չնայած եկող շաբաթվա երկրորդ կեսին սպասվող տեղումների։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։